բանկային հաշիվը հայտնվել է այն մարդկանց ցուցակում, որոնց HSBC-ն օգնում է խուսափել հարկերից։ Այդ դեպքի երբ մեր երկրում աշխատում չէ։ Տեղեկատվությունը տարածվեց բանկային նախկին աշխատակցի կողմից գողացված և առաջարկված տվյալների հիման վրա։ Հետևյալն է իրականությունը, որ հաշիվ, որի մասին խոսվում է և նաև այդ առաջության պատարում են անհարկի մեկնաբանություններ և մեղադրանքներ ամեն հայրենասիրացին։ Ժամանակին բացվել է Գարեգին առաջին ամենայն հայոց հայրապետի քաղաքական շրջանում անհատ բարերարի կողմից և Գաղափար հայրապետի անվանից հետո Հաշվի համարը, ինչպես որ կարգն է, անվանափոխվել է ըստ Հայաստանի Հանրապետության տրամադրած համապատասխան փաստաթղթի իրավահաջորդ ընտրված կաթողիկոսի անունով, որ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն է։ Գումարը, որտեղ, որ ինչպես որ նշված էր հրապարակված տեղեկատվության մեջ, 1,100,000 դոլարի համարժեք գումարը, որից 1 միլիոնը անձեռնմխելի գումար է, և 100,000-ը մնացյալ այն շահույթներն են, որ գոյացել են այդ գումարից։ Եթե այդ անձեռնմխելի գումարը չի կարող օգտագործվել որևէ նպատակով, այլ միայն այն շահույթը, որը գոյանում է այդ գումարից, ըստ բարերարի նախանշած բարեգործական նպատակների, ինչ որ պարբերականությամբ օգտագործում է Մայրացող Սուրբեջնյանի կողմից։ Հաշվի համարը, որը ինչպես շատերն են ասում, գաղտնազերծվել է, ինքը անձնական հաշիվ չէ, այլ ուղղակի այդ հաշվի համարը տնօրեններով իրավունք ունի Հայաստանյան Ծառայության Սուրբ Եկեղեցու հոգևոր առաջնորդը, որ այս պահին Գարեգին II-րդ կաթողիկոսն է։ Հաշվի համարների պարագային վստակ ձեզ տեղեկացնեմ, որ տնօրինումը հաշվի համարների այո կատարվում են ամենայն հայոց կաթողիկոսի ստորագրությամբ և գիտությամբ հաշվի համարի վրա կարգված օգտագործումներ։ Այսինքն, Մայրաթորսուն Պեչմիածինը և իր ֆինանսական բաժնով և նաև նշանակված օգտագործումներով, որտեղ որ աշխարհիկներ են, տնօրինում են այդ հաշիվները, այսինքն ամբողջ այդ հաշվետվությունները, այդ հաշվետվություններին տեղյակ է Մայրաթորսուն Պեչմիածինի համապատասխան կառույցը և նաև այն անձերը, ովքեր որ և իրավաբանական օգտակարություն են մատուցում և նաև ուղղակիորեն առնչվում են տվյալ հաշիվների հետ և իրականացնում են այդ հաշիվների անհրաժեշտ սպասարկումները։ Սակայն հաշվի համարի տնօրինությունը կատարում է ամենայն հայոց կաթողիկոսի կողմից և ստորագրությամբ անհրաժեշտության պարագայում։ Հիմի հետևյալը,
ազգային գրաֆարի շրջանում այդպիսի հաշվեհամար եղել է եւ այսօր էլ կա եւ այդ հաշվեհամարի որպեսզի կարողանան ճնորենել բանկի պահանջն է եղել որ չի կարող հաշվեհամարը այն ժամանակվա բանկային օրենքներով չի կարող գրանցվել եկեղեցու ամեն եւ այդ ժամանակ հաշվեհամարը գրանցվել է ուղղակի եկեղեցու գլխի այսինքն ամենայն հայոց կաթողիկոսի ամենը սակայն եղել է երկրորդ անձ որը նաև կարծեք թե երաշխավորն է եղել այն իրականության, որ եթե ամենայն հայոց կաթողիկոսը վաճառվի, այդ հաշվեհամարը, քանի որ գրանցված է ամենայն հայոց կաթողիկոսի անունով, հնարավոր լինի փոխանցել հաջորդ կաթողիկոսին, եւ այդ անձը առայսօր հարկասով ողջ է, առողջ է, եւ այդ անձը եղել է Շիրակի թեմի նախին առաջնորդ նաև եպիսկոպոս Շաթարյանը, ով եւ Վարդգեն առաջին հայրապետի մահվանից հետո բոլոր անհրաժեշտ իրավական ձևակերպումներով հաջորդ իրավահաջորդ ներկայացրել բանկին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին առաջին։ Այսինքն այս պրակտիկան եղել է եւ այսօր շարունակում։ Երբ որ հնարավոր եղավ, այլևս անհրաժեշտ նորինները կատարվեցին եւ այսօր այդ առումով այդ հաշվեհամարները բոլորը որքան որ հնարավոր է ապահովագրված են եւ հոգաբարձությունների խորհրդների արտահայտիան եւ բոլոր անհրաժեշտ միջոցներով այսինքն կան հստակ մարդիկ ովքեր որ աշխատում են այդ ուղղությամբ կա բաժին որը ուղղակի որի պարտականությունն է հետևել այդ ամենին բոլոր հաշվետվությունները մարաթոնի տեխնիկազմի բանալով ստացվում են եւ բոլոր անհրաժեշտ նորինները կատարվում են նույն այդ Նարեկ Սերբազանի պարագայն ես ձեզ անգամ մի հետ հետաքրքիր տեղեկություն ներկայացնեմ որ ազգային գաղափարը անգամ միաժամանակյա Նարեկ Սերբազանի հետ ինքնատիրոջ չէր ճամփորդում, որպեսզի որևէ կերպ այդ հարցը չվտանգի։ Այսինքն երբեք նրանք երկուսը միաժամանակյա ճամփորդության մեջ չեն եղել, որպեսզի որևէ կերպ խնդիր չառաջանա։ Այսօր այդ բոլոր խնդիրները լուծված են եւ որևէ բան չի սպառնում։ Ես նորից եմ հաստատում, որ որևէ հանձնական հաշվեհամար ամենայն հայոց կաթողիկոսը ունի եւ հաշվեհամարը արդեն իսկ արձանագրված է ամենայն հայոց կաթողիկոսի հանգամանքով։ Կլինի այդ հանգամանքի մեջ Գարեգին երկրորդը կամ կլինի որևէ այլ անձ, այդ անձի անունով շարունակի գործել այդ հաշվը։ Կոնկրետ այս հաշվեհամարը, որի մասին տեղեկություն է հրապարակվել, ստեղծվել է Գարեգին առաջինի ժամանակ։ Ես ասեցի, որ հաշիվ եղել է նաև ազգային առաջնի ժամանակ, որը եւ եղել է հիմնական մարաթոսու պեշնազնի հաշիվ։ Բարոյականի նմանատիպ այլ հաշիվ։ Հարգելի վարող, հաշվի առեք էլի, որ դիալոգ չէ։ Դուք դրա համար եք, չէ՞։ Նման հաշվի համար բացվել է ազգային առաջնի կատողոսի կողմից, նման հաշվի համար ինչպես հաստատ Հայկը երրորդ հարցն է տալիս։ Անհատ բարերարի կողմից Գարեգին առաջնի կատողոսի անունով, որը եւ հետագայում երես փոխանցվել է ավանակողվել է Գարեգին երկրորդ կատողոսի անունով, եւ նաեւ Գարեգին երկրորդ կատողոսի շրջանում եւս հաստատվել է մի հիմնադրամ, որը կոչվում է Բարեկամներ Սուրբեսիրիազի հիմնադրամ, որը եւս գործում է եւ տարբեր երբ բարերարներ եւ տարբեր միջանհատներ, ովքեր որ դիտասնի իրավիճներ են կատարում, կատարում են այս բոլոր ճանապարհներով մայրաքուրդի ծեսիկացիա։ Հայկ ջան, կարելի է մենք էլ հարց տանք, էլի։ Դեր այդ բնականաբար այդ ամենը մեկ հաշվի համարի վրա չէ, այլ կան հաշվի համարներ, որոնց մասին ես ասացի, որը ազգային վերապարի շրջանից է գալիս, բացված է իր կողմից ուղղակիորեն, Գարեգին առաջին շրջանում աստվածված այս հաշվի համարը, եւ վերապար հայրապետ ինքը իր հերթին ստեղծեց հիմնադրամ Բարեկամներ Սուրբ Էջմիածնի անունով, որը
Դերեք, այսպեսի մի հարցելի, եթե այնտեղ ինֆորմացիա կար, որ 2000 թվականի մասին է, չէ՞ խոսքը։ Այո, եթե ես չեմ սխալվում, բայց այսինքն նոր հաշվի մասին է խոսքը գնում, եթե հաշվի համանախոհման մասին խոսքը գնում։ Թվերը նույնն են, տարբեր են։ Համանախոհվել է այդ ժամանակ եւ այդ ժամանակից ի վեր, այլևս գարագին 2-րդ ամեն հայ կաթողիկոսի համեմատ։ 2000 թվականից։ Այո, 2000 թվականից։ Տեր հայր, դուք նշեցիք, որ միայն կաթողիկոսը այո իրավունք ունի եւ լիազորված է տնորինել հաշվի համարը։ Ճիշտ հասկացանք։ Կաթողիկոսի ստորագրությամբ է, որ որևէ գործար հաշվի համարից կարող է կատարվել։ Կաթողիկոսի բացակայությամբ նոր նշանակում են որոշակի անձեր, ինչպես օրինակ Նարեկ Սրբազանի պարագայներ բազմի կաթողիկոսի շրջանում, որոնց որ այդ իրավասությունը կրում է։ Բայց նաև կա հոգավարձների խումբ, որոնք որ այդ հոգավարձներն են հետևում այդ ամենին։ Տեր հայր, արդյոք դա ռիսկայնություն իր մեջ չի պարունակում, հաշվի առնելով, որ հոգևոր սպասավորներից մեկը Հակճոյանը ներգրաված էր օֆշորային սկանդալում։ Գիտեք, ես նման հաստատում եմ, չեմ կարող պատասխանել, որովհետև դա շրջանառվում է նրա անունը։ Սակայն մեկը մյուսի հետ առնչություն չունի եւ չեմ կարծում, որ գտնվի որևէ այլ անձ, քան ամենայն հայոց կաթողիկոսը, որ առավել երաշխավոր կլինի այն իր հանգամանքի մեջ, հայ եկեղեցու ունեցած միջոցների նկատմամբ, քան որևէ մեկը, որին անգամ դուք մատուն նշեք։ Առավել ևս, որ ես ձեզ ասացի, որ այսօրվա դրությամբ առավել, քան երբևէ հայաթոցու կեջ միացնում, այդ ամենը կանոնավոր է իրականացվում, բոլոր անհրաժեշտ եւ հաշվետվությունները եւ վերահսկողությունը եւ ցանկացած տեղեկատվություն րոպեների ընթացքում մաչելի կարող է դառնալ, որ այն աստիճան այդ ամենը բաց է, մաչելի է եւ կանոնակարգված։ Այսինքն հայաթուրքի պետքնացին այդ առումով դիրապետում է այսօր ամբողջ պատկերի եւ քաջատեղյակի ամեն ինչի։ Եվ որևէ ռիսկ այդ առումությամբ չկա, որովհետեւ կան եւ իրավագետներ, երբ մասնագետներ, որոնք որ հայաթոցու պետքնացին օժանդակում են, աջակցում են, եւ նաեւ անհատներ, որոնք որ վերահսկում են բոլոր այդ հարակալություն։ Ասենք կարելի է հրապարակել բարգարի անունը, ով որ բացել է հաշվի համարը, եւ ինչու է բացակայում այն, որ մինչեւ հիմա չէի հրապարակում այս գործընթացների մասին եւ միայն սկանդալից հետո պարզաբանելով հանդես հապացություն, որ լիներ յուրաքանչյուր կազմակերպությունը բնականաբար բանկային հաշվի համարներ ունի, որովհետև իրականացնում է որոշ գործառույթները, գոնե ամեն ինչ գիտեք, դուք անձնական ձեր հաշիվներ ունեք, եւ որոշ գործառույթները այսօր այդ հաշվի համարների միջոցով են իրականացվում եւ ոչ թե կանխիկ ճանապարհներով։ Եւ այդ ինչ է, հայաթուրքի պեշնազն է, որոշ իր ունեցվածները պետք է այլ ճանապարհներով բարի կամ այլ կերպարի։ Բնականաբար, որ այդ ամենը նաև այդ եղանակով է պահպանվում եւ որևէ անպատելություն չեմ տեսնում եւ բացահայտելու հարցը չեմ տեսնում։ Ցանկացած դա արդեն բանկի խնդիրն է եւ գաղտնիությունը բանկերը պարտավոր են ապահովել, ինչպես ձեր հաշիվների, անհատական հաշիվների պարագային, այնպես նաեւ եկեղեցու հաշիվների պարագային։ Եվ թե ինչպես դա մեկնաբանվում է եւ ցավալի է, որ այդպես մեկնաբանվում է եւ ընդհանրապես նաեւ մեր հասարակության որոշ զանգվածների կողմից ցավալի ցավ են կապվում, որովհետև եկեղեցին այդ առումով իսկապես ապահովաբերված է բոլոր տեսակի եւ մեքենայություններից եւ կամայականություններից։ Բարերարի անունը ես հրապարակել չեմ։ Իր գիտեք,
հասկանք չեմ կարող հրապարակել, թե ինչի համար է օգտագործվում, որտեղ ամբողջ հայ եկեղեցու գործունեությունը վերջանացնում է այդ գումարները։ Ես ձեզ պարզապես օրինակներ կտամ, որ տարբեր բարերարներ հովանավորում են տարբեր կառույցներ Հայաստանյան ծառայության սուբյեկտներում։ Մի բարերար հովանավորում է օրինակ Չեչնիայի հայօգտատվությունը, մեկ այլ բարերար Վանաձորի այնան բարեգործական ճաշանը, որը գործում է հայսույթի այսօր ծնողներ ներքո։ Եվ յուրաքանչյուր բարերար նպատակային գումար է նվիրաբերում և բնականաբար այդ գումարը փոխանցվում է հաշվառման և այդքան այդպիսի հիմնադրամներ, որոնք որ գործում են այդ հաշվառման ներքո, որոնք որտեղից որ անհրաժեշտ տնօրինումները կատարվում են և այդ կառույցների գործունեության համար, և եթե այդ կառույցը կառուցելու հարցը, կառուցչին առաջության համար, այսինքն և կառուցչական նպատակներով, և սոցիալական ծառայության գործունեության համար, այսինքն բոլոր այն հատկացումները, որ կատարվում են Մայաթոքսու Պեշնյակի տարբեր գործունեությունների կամ տարբեր դերասենյակների կենսագործունեության համար, այսօր նաև Տեր Արամին աշխատավարձ վիճարելը և այլ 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 ամենը կատարվում է այդ հաշվառման գոյացող գումարների շնորհիվ։ Ուղղակի սոցիալական ծառայության համար հաստատվել է առաջին